Փոքր ինչ ուզված եմ այն թեմայի առումով, ինչ պիտի ուսուցանեմ այսօր։ Հավատում եմ, որ Աստված սենդվիչի նման մի բան է պատրաստել մեզ համար։ Անցյալ երեկո խոսեցինք հոգևոր պատերազմի մասին, այսօր երեկոյան շարունակելու ենք այդ թեման, սակայն հիմա այս առավոտ կխոսենք սիրո մասին։ Պատկերացրեք հացի երկու շերտ կտորներ, որոնք շատ առողջարար են, բայց միևնույն ժամանակ ծամելու համար բավականին պինդ։ Եվ այդ երկու շերտ հացի արանքում գտնվում է շատ քաղցր ու համեղ մի բան։ Աստծո սերը։ Երբ կարդում էի Աստվածաշունչը, ինչպես սովորաբար ամեն օր եմ անում, մի խոսք զարմացրեց եւ անակնկալի բերեց ինձ։ Թույլ տվեք այն կիսվել ձեզ հետ։ Բայց նախ եւ առաջ թույլ տվեք հետեւյալ հարցը տալ։ Արդյոք չէիք ոգևորվի, եթե մենք միաբան եւ միահամուռ կերպով կարողանայինք մեծապես ազդել այս թաղամասի, այս քաղաքի Սան Անտոնիոյի կամ Տեխասի վրա։ Դա մեծ գործ է, այնպես չէ։ Պատկերացրեք, մենք կարողանայինք ազդել ամբողջ Միացյալ Նահանգների վրա։ Ինչ ապրումներ կունենայինք, շատ կոգևորվեինք։ Կարծում եմ, որ Աստված Սուրբ Գրքից ինձ մի շատ պարզ ձև է ցույց տվել, թե ինչպես կարելի է այդ անել։ Ես չեմ խոսում նրանց բոլորի փրկության մասին, այլ խոսում եմ այն մարդկանց մասին, ովքեր շատ իրական եւ հզոր ձևով կառերեսվեին Քրիստոսի վկայությանը։ Հավատում եմ, որ Հիսուսը հենց ինքն է բացատրել մեզ ինչպես դա անել։ Պատրաստվում եմ կարդալ Հովհաննեսի ավետարանից 13-րդ գլխի 34 եւ 35 համարները։ Այն մի հատված է, որտեղ Հիսուսը զրուցում է իր աշակերտների հետ։ Հովհաննեսի 13-րդ գլուխ 34 եւ 35 համարները։ Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ միմյանց սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք նույնպես միմյանց սիրեք։ Սրանով բոլոր մարդիկ կիմանան, թե դուք իմ աշակերտներն եք, եթե դուք իրար համար սեր ունենաք։ Շատ պարզ է, այնպես չէ, բոլորը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Դուք կարող եք Հիսուսի այս վկայության խոսքով գնալ բոլորին ընդառաջ։ Ես չեմ ասում, որ նրանք բոլորը կապաշխարեն, այլ որ նրանք բոլորը կհանդիպեն Քրիստոսի վկայությանը։ Հիսուսն ասաց, սրանով կճանաչեն ձեզ, ուր էլ որ լինեք, թե Սան Անտոնիոյում, թե աշխարհի մյուս ծայրում, այդպես կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Բոլորը կհանդիպեն իրական Հիսուսին եւ նրան ծառայելու խոստման իրականությանը։ Բայց ինչ է նշանակում սրանով բառը։ Ինչպես բոլորը կիմանան։ Պատասխանն այնքան պարզ ու հասարակ է, որ նույնիսկ կարող ենք շրջանցել այն։ Գիտեք, նախկինում ես ուսումնասիրել եմ փիլիսոփայություն, այնուհետև ճանաչել Քրիստոսին եւ ուսումնասիրել Սուրբ Գիրքը։ Երբ նոր էի ուսումնասիրում Աստվածաշունչը, մի բան կար, որ շատ ակնհայտ տպավորվել է իմ մեջ՝ պարզությունը։ Ես սովորել եւ հարմարվել էի երկար եւ բարդ արտահայտություններին։ Փիլիսոփա Կանտը մի անգամ մի այնպիսի ընդարձակ նախադասություն է գրել, որը երկու էջից էլ երկար է։ Կարող եք պատկերացնել, թե ինչպես կարդալ նմանատիպ նախադասությունները։ Այնուհետև ես շրջվեցի դեպի Աստվածաշունչը, եկա Հիսուսին։ Այն այնքան պարզ է, հասկանալի, գործնական։ Դա հեղափոխեց իմ ամբողջ մտածելակերպը։ Մի կար ժամանակահատված կար, երբ ես եւ Լիդիան մտերիմ էինք Քորի Թենբումին, ով միշտ մի կարճ նախադասություն էր օգտագործում։ Անմիտ, պարզեցրու ամեն բան։ Սա իմ նպատակն է։ Ես չեմ ասում, որ դուք անմիտ եք, բայց իմ նպատակն է ոչինչ չբարդացնել։ Երբ որևէ բան բարդացնում եմ, ես վախենում եմ, մտածելով արդյոք ինչն եմ սխալ անում։ Այսպիսով սա այնքան պարզ է, սակայն այն ունենալն այնքան էլ հեշտ չէ։ Հիսուսն ասաց. սրանով բոլորը կիմանան, բոլորն այդ ամբողջ տարածքում կիմանան, որ դուք հավատացյալներ եք Հիսուս Քրիստոսում։ Նրանք բոլորը գուցե չապաշխարեն, դարձի չգան, բայց կառերեսվեն այն փաստի հետ։ Ես հավատում եմ, որ մենք պարտավոր ենք ամբողջ աշխարհին վկայել Հիսուսի մասին, գնացեք ամբողջ աշխարհը եւ քարոզեք ավետարանը, ասաց Հիսուսը։ Բայց թույլ տվեք մի պարզ բան էլ ասել. սերը առաջարկություն չէ, այն պատվեր է։
Հիսուսն ասաց, ես ձեզ չեմ առաջարկում, ուղղակի խորհուրդ չեմ տալիս, այլ պատվիրում եմ, որ միմյանց սիրեք։ Ինչպես սիրենք միմյանց։ Այնպես, ինչպես Հիսուսը մեզ սիրեց։ Դա նշանակում է անձնուրաց, ամենից առաջ ուրիշների համար լավն ու բարին փնտրող սեր։ Հիսուսն ասաց, եթե դուք այդպես սիրեք, այդպիսի սեր ունենաք, ամբողջ աշխարհը ուշադրություն կդարձնի եւ կցնցվի, որովհետեւ նրանք կտեսնեն այդ։ Աշխարհը ոչ միտեղ սեր չի տեսնում։ Մարդիկ տեսնում են եսասիրություն, շահամոլություն եւ կողոպուտ, դուք կարող եք փոխել ամբողջ իրավիճակը, ցույց տալով Աստծո սերը։ Բայց հիշեք, որ դա առաջարկ, խորհուրդ կամ հանձնարարություն չէ, այն պատվեր է, հրաման։ Ուրեմն, եթե դա չանենք, ապա կարճ ասած մի պարզ բառով, մենք ինչպիսին ենք անհնազանդ։ Այո, ճիշտ է, անհնազանդ ենք։ Այսպիսով մենք երկու ընտրություն ունենք, կարող ենք սիրել մեկս մյուսին այնպես, ինչպես Հիսուսն է սիրում մեզ եւ հնազանդ լինենք, կամ միմյանց չսիրելով մնանք անհնազանդ։ Բայց կրկին անգամ հիշեք, որ սա առաջարկություն չէ եւ ոչ էլ լավ խորհուրդ։ Հիսուսը շատ պարզ ու հստակ ասաց, դա պատվեր է, հրաման։ Եվ նա ասաց, որ դա նոր պատվիրան է։ Հրեաները սովորել էին Մովսեսի 10 պատվիրանները։ Որոշակի իմաստով կարող եք այն անվանել 11-րդ պատվիրանը եւ հավատացած եմ, որ այն կներառի իր մեջ բոլոր 10-ն էլ։ Սիրելով մյուսներին մենք պահում ենք բոլոր պատվիրանները։ Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ իրար սիրեք, սրանով կգիտենան ամենքը, թե իմ աշակերտներն եք։ Այլ ընտրություն չկա այս տեսակ սիրո մեջ։ Դա ոչ թե շահամոլ, անձնական շահը փնտրող սեր է, այլ անձնուրաց սեր է։ Սեր, որը մի կողմ է դնում սեփական կյանքը նրանց համար, ում սիրում ենք։ Այն շատ պարզ է, շատ հասարակ, բայց որպես երևույթ, շատ հազվադեպ է հանդիպում։ Եթե Ամերիկայի բնակիչներին հարցնենք, թե որն են նրանց տպավորություններն այսօրվա քրիստոնեական եկեղեցիների մասին, ապա նրանցից մեծամասնությունը չեն հիշատակի սերը, բայց սա չէ այն պատկերը, որն աշխարհը պետք է տեսնի մեր մեջ։ Կան հիանալի բացառություններ, բայց հիմնականում նրանք մեզ տեսնում են որպես կրոնավոր մարդիկ, ովքեր իրենց օրենքներն ունեն, ովքեր հավաքվում են խորհրդավոր շենքերում, որտեղ իրենք չէին ցանկանա լինել, որովհետև երբեք չեն հանդիպել իսկական վկայության, եւ կարծում են, որ պատմությունն է ապացուցում սա։ Ես պատմաբան չեմ, բայց գիտեմ, որ հռոմեական կայսրությունում, որը եղել է ամենահզոր եւ երկարատև կայսրություններից մեկը, որ պատմիչները երբևէ արձանագրել են, անհավատները քրիստոնյաների մասին հետեւյալն էին ասում. տեսնում եք այս քրիստոնյաները ինչպես են սիրում միմյանց, ահա նրանց տպավորությունը։ Արդյոք մենք նույն տպավորությունն ենք թողնում Սան Անտոնիոյում, Տեխասում կամ Ամերիկայում ապրող մարդկանց վրա։ Նրանք մեզանից այս տպավորությունն են ստանում։ Տեսնում եք, այդ մարդիկ ինչպես են սիրում միմյանց, եւ այս խոսքը հաղթեց։ 3 դարերի ընթացքում այդ ժամանակվա ամենահզոր կայսրությունն աշխարհում անձնատուր եղավ, հանձնվեց Հիսուսի պահանջներին։ Մի հրեա Հյուսնի, ում խայտառակ մահով սպանեց հռոմեական կայսրությունը։ Ինչը փոխեց նրանց։ Նրանք փոխվեցին Հիսուսի պատվիրանի իրականացման արդյունքում։ Սրանով կգիտենան ամենքը, թե իմ աշակերտներն եք, եթե իրար վրա սեր ունենաք։ Եկեք մի պահ խորհենք այդ մասին։ Դա անհասանելի կամ անհնարին թվացող մի բան չէ։ Այլ մի բան է, որը կարող ենք անել։ Եթե մենք այդ չենք անում Աստծո օգնության, պատճառն այն չէ, որ չենք կարողանում, այլ այն է, որ չենք ընտրում։ Դա ինձ համար վաղուց բացահայտված եւ ակնառու փաստ է։ Արդեն գրեթե 60 տարի է ինչ քարոզում եմ ավետարանը։ Եղել եմ մոտավորապես 50 տարբեր երկրներում եւ տարբեր ազգությունների մեջ։ Բայց արդյոք ճիշտ եմ կատարում իմ հանձնարարությունը։ Արդյոք ես եւ դու անում ենք մեզանից պահանջվածը։ Մենք լցնում ենք աշխարհը վկայության խոսքով։
Աշխարհը կամ Ամերիկան այսօր մեր մասին կասի այն նույնը, ինչ ասում էին առաջին դարի քրիստոնյաների մասին։ Տեսեք, թե ինչպես են այս քրիստոնյաները սիրում միմյանց։ Նրանց համար անբացատրելի էր դա, նրանք չէին հասկանում։ Տարբեր ազգերի եւ հասարակական տարբեր խավերի մարդիկ, որոնցից ոմանք նույնիսկ ստրուկներ, իսկ ոմանք էլ կայսերական ընտանիքի անդամներ, ինչպես կարող էին սիրել միմյանց, եւ դա ազդում էր ողջ հռոմեական աշխարհի վրա։ Սիրո այս տեսակը, որի մասին խոսում եմ, իրականում պարզապես զգացմունք չէ։ Մարդիկ սովոր են տպավորություն ստանալ իրենց զգացմունքներից։ Կարծում եմ հատկապես մեր այսօրվա հասարակության մեջ շատ բան է կախված զգացմունքներից, սակայն այն սերը, որի մասին խոսում է Աստվածաշունչը, զգացմունք չէ, այն որոշում է։ Ուզում եմ դիմել ձեզ 18-րդ Սաղմոսի առաջին համարով։ Սրանք Դավթի խոսքերն են։ Քեզ եմ սիրելու ով Տեր, իմ զորություն։ Սա զգացմունք չէ, սա որոշում է։ 18-րդ Սաղմոս, առաջին խոսքը, քեզ եմ սիրելու ով Տեր, իմ զորություն։ Դավիթը որոշում էր կայացրել։ Բացի այդ, սեր բառը եբրայերենում սովորական բառ չէ, դա մի բառ է, որը ուղիղ կապված է մարդու ներաշխարհի հետ։ Այլ խոսքով, ինչպես ամերիկացիներն են ասում, թե սա աստվածային զգացում է, եւ մենք հակված ենք մտածելու, որ այս զգացումը մեր տիրապետությունից դուրս է։ Սակայն Դավիթն ասում է. «Տեր, ես քեզ այդպես կսիրեմ, իմ ամբողջ անձով»։ Սա որոշում է։ Դուք երբևէ կայացրել եք այդ որոշումը։ Դուք երբևէ իսկապես որոշել եք այս կերպ։ Ես կսիրեմ Տիրոջը իմ ողջ ներսով կամ էությամբ։ Ամենը ինչ որ ունեմ նրանն է։ Ոչնչից ետ չեմ կանգնի, ինչ էլ որ նա ասի կանեմ։ Քանի որ գիտեմ իմ սիրտը, իսկ սիրտը խաբեբայ է եւ մենք չենք կարող վստահել մեր սրտերին, բայց թեև գիտեմ իմ սիրտը, միևնույնն է, որոշել եմ սիրել Տիրոջը։ Ես կայացրել եմ այդ որոշումը։ Դա զգացմունք չէ։ Ինքդ քո մասին կարող ես մտածել, թե դու զգացմունքային մարդ ես, թե սխալվում ես։ Արտաքուստ տպավորությունն այն է, որ ես էլ զգացմունքային չեմ, սակայն ես շատ զգացմունքային եմ, եւ մարդու զգացմունքայինությունը ավելի ու ավելի է երևում, երբ նա հասակ է առնում։ Բայց սա զգացմունք չէ, սա որոշում է։ Ես կայացրել եմ իմ որոշումը, ես չեմ պարծենում, չեմ հպարտանում կամ էլ մեծամտանում, պարզապես ճշմարտությունն եմ ասում։ Ես որոշել եմ, ես կսիրեմ Տիրոջն իմ ամբողջ սրտով, հոգով եւ զորությամբ։ Նա արժանի է, նա ինձ համար ամեն ինչ արել է։ Ամենակիչը, որ կարող եմ անել, նրան սիրելն է։ Եվ դա ցավոտ կամ տանջալի չէ։ Գուցե ժամանակ առ ժամանակ այն ինձանից թանկին պահանջի, սակայն վստահ այն տառապալի չէ։ Այսպիսով հիշեք, այսպիսի սերը որոշում է։ Այն աստվածային զգացողություն է, այն քաղցր բառերից եւ թռուցիկ զգացմունքներից շատ ավելի խորն է։ Եվ այն որոշումից է բխում։ Դավիթն անձնական որոշում էր կայացրել իր համար, անհատական որոշում՝ ես կսիրեմ քեզ։ Բայց առաջին Հովհաննես 4-րդ գլխում մենք հանդիպում ենք սիրելու միասնական որոշմանը, որը մեզ ավելի հեռուն է տանում։ Առաջին Հովհաննեսի 4-րդ գլուխ։ Ես մի անգամ հաշվել եմ, որ այս գլխի առաջինից 21 համարներում սեր բառը, թե որպես գոյական եւ թե որպես բայ հանդիպում է 29 անգամ։ Անշուշտ Տերը հատուկ նշանակություն տալով շեշտադրում է սերը։ Նկատի ունեմ համարյա թե անհնար է պատկերացնել մի հեղինակի, ով կօգտագործեր միևնույն բառը 29 անգամ 21 նախադասության մեջ։ Աստված հաստատ ինչ-որ բան է ուզում ասել մեզ դրանով։ Ուզում եմ նշել, որ այս դեպքում նույնպես այն սերը, որի մասին Հովհաննեսն է խոսում, միասնական որոշում է։
But it's a corporate decision. I want to read these words. Եկեք ընթերցենք այն 7-րդ խոսքը. Սիրելիներ, իրար սիրենք, որ սերն Աստծուց է, եւ ամեն ով որ սիրում է, Աստծուց է ծնված եւ ճանաչում է Աստծուն։ Նա որ չի սիրում, Աստծուն չի ճանաչել, որովհետեւ Աստված սեր է։ Տեսնում եք, դա միասնական որոշում է, սիրենք միմյանց։ Ինչպես կլիներ, եթե բոլոր մարդիկ, ովքեր ներկա են այս հիանալի հավաքույթին, միաբան որոշում կայացնեին. Եկեք սիրենք միմյանց, որովհետև սերը Աստծուց է։ Իսկ հետո կարդում ենք ամենահիանալի սուրբգրային համարներից մեկը, որն իր պարզության պատճառով մենք հեշտորեն շրջանցում ենք, ասում է, ով որ սիրում է, Աստծուց է ծնված։ Այն շատ պարզ է, խորհեք դրա իմաստի շուրջ։ Նշանակում է, որ սիրո մի տեսակ կա, որը կարող է առաջանալ միայն վերստին ծնվելու արդյունքում։ Եթե դուք որևէ մեկի մեջ տեսնեք նման սեր, ապա կիմանաք, որ այդ անձը վերստին ծնված է։ Իսկ եթե դուք չունեք նման սեր, ապա մեծ հարց է արդյոք վերստին ծնված եք։ Մենք կարող ենք աստվածաբանական հարցեր քննարկել, խոսել փրկության մասին, բայց դա չէ վերջնական քննությունը։ Վերջնական քննությունն աստվածաբանությանը տիրապետելը չէ, այն սերն է։ Ամեն մեկն ով սիրում է, Աստծուց է ծնված։ Դուք չեք կարող նմանատիպ սեր ունենալ, մինչև չծնվեք Աստծուց։ Բայց եթե դուք Աստծուց եք ծնված, ապա վկայությունն ու ապացույցը կլինի նման սիրո առկայությունը։ Եկեք միասին ասենք, սկզբում ես կասեմ, հետո դուք, ով սիրում է, Աստծուց է ծնված, ով սիրում է, Աստծուց է ծնված։ Կրկին անգամ ասենք, ով սիրում է, Աստծուց է ծնված։ Հիմա շրջվիր եւ ասա կողքինիդ, ով սիրում է, Աստծուց է ծնված։ Հիանալի է։ Սա միասնական որոշում է։ Ասածս ավելի հիմնավորելու համար թույլ տվեք այս խոսքերը համեմատել մեկ այլ սուրբգրային համարի հետ։ Առաջին Պետրոսի առաջին գլխի 22 եւ 23-րդ խոսքերը։ Առաջին Պետրոս առաջին գլուխ 22 եւ 23։ Տեսնելով, որ հոգու միջոցով ճշմարտությանը հնազանդվելով ձեր անձերը մաքրել եք անկեղծ եղբայրասիրությամբ, մաքուր սրտով ջերմորեն սիրեք միմյանց։ Ինչպես եք մաքրում ձեր անձերը, իմանալով ճշմարտությունը, ոչ, հնազանդվելով ճշմարտությանը։ Եթե ուզում եք մաքուր լինել, հնազանդվեք ճշմարտությանը շարունակաբար եւ հաստատուն կերպով ձեր անձերը սրբելով։ Ձեզանից քանիսն են համաձայն, որ մեր անձերը կարիք ունեն մաքրվելու, սրբվելու։ Այո, ճիշտ է, բոլորս ունենք, հասկանում եք, ճանապարհը սա է, հնազանդվելով ճշմարտությանը, ոչ թե ճշմարտությունը իմանալով։ Մենք պետք է իմանանք ճշմարտությունը, բայց դա բավական չէ, պետք է նաև հնազանդվել։ Հոգու միջոցով ճշմարտությանը հնազանդվելով ձեր անձերը մաքրեք անկեղծ եղբայրասիրությամբ, մաքուր սրտով ջերմորեն սիրեցեք միմյանց։ Դուք ջերմորեն եք սիրում ձեր հավատակից ընկերներին։ Ի սրտե եք սիրում։ Իդեպ եւս մեկ թեմա կա, որն այսօր չեմ քարոզի, բայց այն կոչվում է որքան կրակ եւ եռանդ կա քո հավատքի մեջ։ Ես եկել եմ այն կարծիքին, որ հավատքը կրակոտ եւ փայլուն բան է։ Մաքուր սրտով ջերմորեն սիրեցեք միմյանց։ Իսկ հետո ասվում է, ինչպես կարող ենք դա անել։ Վերստին ծնված լինելով, ոչ թե ապականության սերմից, այլ անապակ սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով, ինչպես կարելի է նման կերպ սիրել, միայն ու միայն, եթե վերստին ծնվենք անապակ սերմից, որն Աստծո խոսքն է։ Ընկերներիցս մեկը, ով բավականին հայտնի քարոզիչ է, ասել է, որ վերստին ծնունդը Ամերիկայում մի տեսակ ծեսի է վերածվել։ Միտեղ կարդացել եմ, որ որոշ վիճակագրական տվյալներով Ամերիկայի 47%-ը վերստին ծնված հավատացյալներ են։ Անհեթեթություն ասացի։ Ուր է ապացույցը։
Իսկ փաստերը 47% of America's men Ամերիկայի 47%-ը միգուցե վարդապետորեն գիտեն վերստին ծննդի մասին, բայց դա չի նշանակում, որ նրանք վերստին են ծնվել։ Եթե ամերիկացիների 47%-ը վերստին ծնված լիներ, այն բավականին ուրիշ ժողովուրդ կլիներ, քան այժմ է։ Ես կասկածում եմ, որ հազիվ թե 5%-ը լինեն վերստին ծնվածներ։ Դե իհարկե ես վիճակագրությամբ չեմ զբաղվում եւ գուցե սխալվում եմ։ Հիմա թույլ տվեք սիրո մասին երկու շեշտադրում անել Հակոբոսի թղթից։ Ես կարդում եմ Հակոբոսի, Պետրոսի եւ Հովհաննեսի թղթերից, ինչը այնքան էլ հաճախ չեմ անում։ Հակոբոս առաջին գլուխ 25-րդ խոսքը։ Եվ հետո երկրորդ գլխի 8-րդ խոսքը։ Բայց նա, որ ազատության կատարյալ օրենքին է նայում եւ հետեւում, լինելով լսող եւ չմոռացող, այլ կատարող, նա այդ անելով երանելի կլինի։ Այնուհետև երկրորդ գլխի 8-րդ խոսքը։ Եթե դուք կատարում եք արքայական օրենքը, ինչպես որ գրքում է գրված, թե դրացուտ պետք է սիրես քո անձի պես, լավ եք անում։ Այսպիսով այդ օրենքը սիրիր ընկերոջդ քո անձի պես երկու անվանում ունի՝ կատարյալ օրենք եւ արքայական օրենք։ Այն կատարյալ է, որովհետև ընդգրկում է մնացած բոլոր օրենքը։ Սա կատարելով դու հնազանդվում ես ողջ օրենքին։ Այն կատարյալ եւ թագավորական օրենք է։ Ազատության կատարյալ օրենքն է։ Սա շատ պարզ է, բայց միևնույն ժամանակ շատ խորը եւ ամբողջական։ Ոչ ոք չի կարող ձեզ արգելել սիրել։ Եթե դուք մտադրվել եք սիրել, ապա ոչ ոք ձեզ չի կարող կանգնեցնել։ Հնարավոր է ձեզ վատաբանեն, մերժեն, սակայն չեն կարող արգելել սիրելու։ Այդպես չէ՞։ Ուրեմն սա ազատության կատարյալ օրենքն է։ Ավելին, սա կատարյալ օրենք է նաև այն պատճառով, որ դրանով բովանդակվում են մնացած բոլոր օրենքները։ Եվ դու իսկապես սիրես քո մերձավորին մաքուր սրտով եւ հարատև սիրով, դու կպահես նաև մյուս բոլոր պատվիրանները։ Այլ բառերով, ով է ամբողջովին ազատ։ Նա, ով սիրում է, ոչ ոք չի կարող կանգնեցնել նրան։ Դրա հիանալի եւ բացարձակ օրինակը Հիսուսն է։ Նրան ամեն ինչ արեցին, ծեծեցին, խոցեցին նրա ձեռքերն ու ոտքերը, փշեպսակ դրեցին նրա գլխին, քացախ տվեցին, որ խմի, վիրավորեցին, անարգեցին ու հայոյեցին նրան, բայց մի բան, որ նրանք չկարողացան անել, ինչն էր, նրանք չկարողացան այնպես անել, որ նա դադարի սիրելուց։ Նա մինչև վերջ սիրեց։ Եթե դուք էլ այդպես սիրեք, ոչ ոք չի կարող հակառակվել կամ արգելել ձեզ։ Ահա սա է ազատության կատարյալ օրենքը։ Երկրագնդի վրա դու միակ ազատ մարդն ես, երբ սիրում ես, որովհետև ոչ ոք չի կարող կանգնեցնել կամ արգելել քեզ։ Արդյոք հիանալի չէ։ Ես ազդվում եմ, երբ մտածում եմ այդ մասին, ոչ ոք չի կարող կանգնեցնել քեզ։ Ահա թե ինչու է սա կոչվում ազատության օրենք։ Հիմա եկեք այն անձնական դարձնենք։ Մի խոժոռվեք։ Ամեն ինչ լավ է լինելու։ Նախ ես այն ինձ համար անձնական կդարձնեմ։ Թույլ տվեք մի պատմություն կարդալ Մարկոս ավետարանի առաջին գլխի վերջին հատվածից։ Մարկոսի առաջին գլուխ 40-ից 42 համարները։ Մի բորոդ եկավ նրա մոտ։ Աղաչում էր նրան և ծնկի եկած ասում. «Եթե կամենաս, կարող ես ինձ մաքրել»։ Հիսուսն էլ խղճալով ձեռքը մեկնեց, դիպավ նրան ու ասաց. «Կամենում եմ, մաքրվիր»։ Եվ երբ այս ասաց նրան, անմիջապես բորոտությունը հեռացավ նրանից և նա մաքրվեց։ Այստեղ ասվում է, որ Հիսուսը խղճաց նրան։ Շատ հետաքրքիր է, որովհետև սա ճշգրտորեն համապատասխանում է այն բառին, որը Դավիթն օգտագործել է 18-րդ Սաղմոսում։ Դա աստվածային զգացողություն էր։ Կարծում եմ, Աստվածաշնչի King James թարգմանությունը օգտագործում է գթասրտություն բառը։ Ահա թե որտեղ են մեր ամենախոր զգացմունքները։
Նրանք այս ֆիզիկական սրտի մեջ չեն։ Ահա թե որտեղ է այս ամենը սկսվում։ Սա է ամեն բանի սկզբն աղբյուրը։ Այն բառը, որն օգտագործվում է գթասրտությունն է։ Հիշում եմ, երբ առաջին կինս իր գիրքը գրելիս խորհրդակցում էր Շերիլի հետ, ով իդեպ գրքի խմբագիրն էր։ She was talking to the Sherrills who were auditing it, editing it, and she said something. Լիդիան այսպիսի արտահայտություն էր գրել, աղիքներս գալարվեցին։ Նրան բացատրում էին, որ անգլերենում այդ արտահայտությունը ճիշտ չի հնչում։ Բայց դա լավագույն նկարագրությունն էր ինչի մասին, որ նա ուզում էր խոսել։ Հենց սրա մասին է խոսքը։ Գիտեք, այն բոլոր լեզուներում, որոնց ես տիրապետում եմ լատիներեն, հունարեն, եբրայերեն, մարդու ամենախոր տեղը նկարագրելիս հենց այս հասկացողությունն է օգտագործում։ Կարծում եմ, մենք բոլորս էլ գիտենք, թե ամենախոր ապրումները որտեղից են բխում, թե սերը, թե վախը եւ թե ատելությունը հենց այդտեղից է բխում։ Այսպիսով ասվում է, Հիսուսի աղիքները, եթե կարելի է այդպես ասել հարգանքով, գալարվեցին այդ մարդու համար։ Հունարենում խղճալ բառը չի օգտագործվում այստեղ։ Եվ երբ սա կարդացի, ինքս ինձ հարց տվեցի. Որն է իմ շարժառիթը։ Ինչն է ինձ շարժում, ինչն է իմ գործողությունների շարժիչ ուժը, խթանը։ Ես իսկապես կարեկցանքով եմ շարժվում, թե իմ սեփական փառասիրությամբ, շահի համար փնտրելով սեփական բարեկեցությունը։ Թույլ տվեք կարդալ Փիլիպպեցիներին ուղղված թղթի 2-րդ գլխից, այն տպավորությունը չլինի, որ անընդմեջ նույնն եմ շեշտում, բայց եկել եմ այն եզրակացության, որ ամենամեծ խնդիրն այսօր եկեղեցում սեփական փառասիրությունն է ծառայությանը վերաբերվող հարցերում։ Եվ չեմ ասում, որ ես այդպիսին չեմ եղել կամ ազատ եմ ամբողջությամբ դրանից։ Փիլիպպեցիս 2-րդ գլխի առաջին խոսքում Պողոսն ասում է. Ուստի, եթե Քրիստոսով որևէ մխիթարություն կա, սիրո սփոփանք, հոգու հաղորդություն, գթասրտություն եւ ողորմություն, սրանք շատ հզոր խոսքեր են եւ դրանք թռուցիկ զգացմունքներ չեն, այլ շատ խորն են տանում։ Երկրորդ եւ երրորդ համարներն ասում են. Ապա իմ ուրախությունը կատարյալ դարձրեք, միաբան լինելով, նույն սերը ունենալով մեկը հոգով եւ մեկ մտքով, թող ոչ մի բան հակառակությամբ եւ սնափառությամբ չարվի, այլ խոնարհությամբ ամեն մեկը մյուսին իրենից ավելի լավը համարի։ Չգիտեմ, միգուցե դուք ինձ մեղադրեք, որ ես չափից շատ եմ շեշտադրում սա, բայց ճիշտն ասած պետք է ազնիվ լինեմ ու ասեմ, որ այսօր եկեղեցում այնքան շատ են անձնական, սեփական ձգտումներն ու շարժառիթները։ Հանդիպում եմ շատ հիանալի ծառայողների, բայց շարժիչ ուժը, գործոնը եկեղեցում մեծամասամբ, ինչպես ես եմ տեսնում, անձնասիրությունն է, սխալ ձգտումը, մրցակցությունը, ունենալ ավելի մեծ եկեղեցի, ավելի մեծ հավաքույթներ անցկացնել, ավելի շատ անուններ տեսնել անձնական փոստային հասցեում, ինչ ճանաչելի դարձնեն, որ մարդիկ հետաքրքրվեն ինձնով։ Միգուցե ասեք, թե ես շատ հեգնանքով եմ խոսում, սակայն սրանք այն հիմնական դրդապատճառներն են, որոնք տեսնում եմ այսօրվա քրիստոնեության մեջ։ Իսկ Պողոսն ասում է. հրաժարվեք դրանից, դա տեղ չունի ձեր մեջ, թող ոչինչ չարվի սեփական շահի եւ փառքի համար, ինչն է մեր շարժառիթը, մեզ դրդող ուժը, որն է պատասխանը։ Այո, սերը կամ գթասրտությունը, ուզում եմ ձեզ բոլորիդ մի հարց տալ։ Այսօր շատերը ծառայության մեջ եք եւ բնականաբար։ Ինչն է ձեզ դրդում անել այն, ինչն անում եք, խոսել այն, ինչ խոսում եք, վերաբերվել այնպես, ինչպես վերաբերվում եք։ What prompts you to do the things you do? To speak the words you speak? To relate to people the way you do? Սիրելիներ, եկեք սիրենք իրար։ Beloved, let us love one another. Սերն Աստծուց է։ Նա ով սիրում է Աստծուց է ծնված եւ գիտի Աստծուն։ Արդյոք սա է ձեր շարժառիթը։ Սերն է, կարեկցանքը։
Մի բան կկիսվեմ ձեզ հետ, որ Աստված երբեմն ինձ դրդում է կիսվել։ Դժվար է այդ մասին խոսելը, շատ ցավոտ է։ Երբ Աստված իմ կնոջը հռութին տարավ իր մոտ, After God called my wife Ruth home to himself, I went through ես ծանր վիշտ էի ապրում։ a time of deep grief. But I learned how much Բայց հասկացա, թե մարդիկ ինձ որքան են սիրում։ people loved me. It was a revelation. Դա հայտնություն էր ինձ համար։ I got letters from many different parts. Ես նամակներ էի ստանում աշխարհի տարբեր ծայրերից, տարբեր ազգություններից, տարբեր խավի ու դիրքի մարդկանցից, ովքեր մխիթարում էին ինձ, հավաստիացնելով, որ սիրում եւ աղոթում են ինձ համար։ I never knew. Մինչ այդ պահը ես չէի հավատում, որ աշխարհում այդքան շատ սեր կա։ Չգիտեի, որ այդքան շատ մարդիկ են ինձ սիրում։ And I'm sure I'm not an easy person. Ես համոզված եմ, որ հեշտ չէ ինձ սիրելը, բայց հաստատակամությամբ եւ համբերատարությամբ դու կարող ես հասնել դրան։ But I got one letter, Մի նամակ էի ստացել մի կնոջից, ում անունն էլ նույնիսկ չեմ հիշում, and she directed me to Psalm եւ նա ասում էր, որ կարդամ Սաղմոս 84-ի verse 5. Blessed is the man whose strength is 5-րդ եւ 6-րդ խոսքերը, որտեղ ասվում է. Երանի այն մարդուն, ում զորությունը քեզանից է, ում սրտում քո ճամփաներն են։ Այլ խոսքով նման մարդն աշխարհում մշտական բնակության համար չէ պայքարում։ And then it says about Նա իր ուխտավորության պանդխտության ճամփին է այս աշխարհից դեպի մյուսը։ Հետո այդպիսի մարդկանց մասին ասվում է, եւ սա հենց այն համարն է, որ այդ կինը նշել էր ինձ համար, որ կարդամ։ covers it with pools. Սաղմոս 84-ի 6-րդ խոսքը. Is the Hebrew word for weak. Ով արտասուքի հովտից անցնելով ջրհորի է վերածում, այն անձրևն էլ ավազներ է լցնում։ Պետք է իմանաք, որ արտասուք բառի եբրայերեն թարգմանությունը արտասվել, ողբալ եւ սքալն է։ Չեք կարող հասկանալ այս Սաղմոսը, եթե դա չիմանաք։ Այսպիսով, երբ այդ մարդիկ անցնում են արտասուքի հովտից, այն աղբյուր է վերածվում։ Այդ կնոջ ասածը հետեւյալն էր. դու կարող է անցնում ես արտասուքի եւ լացի հովտով, բայց դու չպետք է այդտեղ մնաս։ That impacted Եվ դա այնքան մեծ ազդեցություն թողեց ինձ վրա, որ 1 ժամ շարունակ չէի կարողանում շարունակել կարդալ։ And God did something. Պարզապես նստել ու ակնապիշ նայում է այդ խոսքերին եւ Աստված մի բան արեց, խոսքն ասում է, եւ նրանք արտասուքի հովտից անցնելով ջրհորի կամ աղբյուրի են վերածում այն։ Եվ հենց այդ պահին Աստված աղբյուր բացեց իմ ներսում, ինչ որ բան։ Ես նկատի ունեմ, որ քրիստոնյա եմ եղել մոտ 60 տարի, աղոթել եմ լեզուներով եւ արել եմ այն բոլոր բաները, որ անում եմ, բայց ինձ հետ բացարձակապես մի նոր բան կատարվեց։ A spring. Իմ մեջ, իմ ներսում մի աղբյուր բացվեց եւ դա կարեկցանքի աղբյուրն է։ And it was a fountain of compassion. Նմանատիպ փորձառություն երբեք չէի ունեցել առաջ։ I've known the love Ես of God. ճաշակել էի Աստծո սերը, սեր եմ տածել շատերի հանդեպ, սիրել եմ կնոջս ու իմ ընտանիքը, And my family. սակայն սա մի բան էր, որը չէր բխում Դերեկ Պրինսից։ Դա մի այլ աղբյուր էր, որը գթասրտություն էր բխեցնում։ Spring, it was a fountain. Եվ ես նախկինում երբեք նման բան չէի փորձառել։ And I had never Ես սկսեցի հասկանալ, թե ինչ է նշանակում, երբ խոսքն ասում է, որ Հիսուսի մեջ կարեկցանք ցավ what it շարժվեց։ means when it says Jesus was moved with compassion. And I Եվ հասկացա, որ Տերն իր ցավն ու կարեկցանքն իմ հետ էր բաժնեկցում։ Այդ ժամանակ երկու բան աղոթեցի. Տեր, թող այս աղբյուրը երբեք չցամաքի, չդատարկվի ու չդադարի լցվելուց եւ չախտոտվի։ Հիմա դա այլևս իմ իշխանության ներքո չէ։ Ես չեմ որոշում, թե այն երբ հորդի։ Տերն է անում, բայց մի շատ հետաքրքիր բան եմ սովորել։ Երբ այդ աղբյուրը սկսում է հոսել ներսումս, մարդկանց ուշադրությունն է գրավում։ Մարդիկ չգիտեն, թե ինչու են գալիս ինձ մոտ, բայց նրանք մի բան են զգում, ինչին շատ ուժեղ է իմ փափագում։ Եվ դա իսկապես ինձ էլ է մի տեսակ հեղինակություն պարգևում։ Ես պետք է շատ զգույշ լինեմ, որ դա շահգործման չվերածվի, որովհետև երբ մարդիկ իսկապես աստվածային կարեկցանք են զգում, նրանք կարող են պարտավորեցնել ձեզ անել գրեթե ամեն ինչ։
բայց հավատում եմ, որ հենց սա է Աստծո ակնկալիքը, որ սիրենք միմյանց իր աստվածային սիրով։ Աստված իր ներսում մի բան է դրել, եւ եթե գաք կիրակի երեկոյան դուք այդ ամբողջը կլսեք։ Ես երկու բոլոր գաղտնիքներն էլ կբացեմ ձեզ համար։ Աստված իմ մեջ գերբնական հոգացություն է դրել որբերի, այրիների, աղքատների եւ ճնշվածների համար։ Նկատի ունեմ Աստծո շնորհքով եւ ողորմությամբ ես 12 որդեգրված երեխաների ընտանիքի գլուխն եմ, եւ այնպես չէ, որ ես երբևէ ոչինչ չեմ արել նրանց համար, բայց ես դրան մի ուրիշ կերպ եմ նայել։ Չեմ ուզում կիրակնօրյա պատգամն այսօր քարոզել, բայց հասկացել եմ, որ Աստված հենց սա էր փնտրում։ Մենք կարող ենք այնքան շատ խոսել հավատքից եւ արդարությունից, բայց եթե ոչինչ չենք անում այն մարդկանց համար, ովքեր իսկապես մեր կարիքն ունեն, մենք պարզապես դատարկ բառեր ենք օգտագործում։ Նման մարդկանց պակաս չկա, իսկ նրանք մեր կարիքն ունեն։ Սա մի բան է, որից մենք անշուշտ չենք կարող խուսափել։ Նրանք ձեզանից հեռու չեն։ Կան շատ հուսահատված, հուսալքված մարդիկ, ովքեր սիրո կարիք ունեն։ Նրանք միայնակ են, նրանց մասին հոգ չի տարվում, նրանք պատասխաններ չունեն, հուսահատ են եւ կարիք չկա, որ դուք ձեր բնակավայրից շատ հեռու գնաք այդպիսի մարդկանց գտնելու համար։ Ես կխոսեմ այդ մասին կիրակի օրը, եթե Տերը կամենա եւ ողջ մնանք։ Բայց ես իմ կյանքի ընթացքում հասկացել եմ, որ սա Աստծո նպատակն է, սա այն է, ինչ Աստված է սպասում մեզանից։ Նախքան այս փորձառությունն ապրելը մի անգամ Վիրջինիա նահանգում քարոզում էի մի խումբ սևամորթ եղբայրների, եւ քարոզի վերջում սևամորթ մի երիտասարդ մոտեցավ ինձ եւ ասաց. «Եղբայր Պրինս, կաղոթեք ինձ համար»։ Ինչի համար ես ուզում, որ աղոթեմ։ Նա ասաց, որ ես մարդկանց հետ խոսեմ այն նույն կարեկցանքով եւ ցավով, ինչպես դուք եք անում։ Մի պահ նայեցի նրան եւ ասացի. «Պիտի գին վճարես»։ Որովհետեւ գիտեի, որ ինքս էլ եմ գին վճարում։ Նա մի քանի րոպե լռեց, ապա ասաց. «Ինչ գնով է լինի, ուզում եմ»։ Եվ ես աղոթեցի նրա համար եւ կասկած չունեմ, որ Աստծո ձեռքը գործում է այդ երիտասարդի կյանքում։ Ինչ գնով է լինի, ուզում եմ։ Կապ չունի, թե գինն ինչքան է։ Այսօր այդպես եք զգում, այդպես եք որոշել, Աստված այդ աղբյուրը ձեզանից անկախ կբացի ձեր մեջ, նա ինքնիշխան է, դա ձեզանից կախված չէ, դուք չեք որոշում, թե դա երբ կլինի։ Կան բաներ, որոնք առանց չարչարվելու չեն լինում։ Միշտ զարմացել եմ Պողոսի Փիլիպպեցիներին ուղղված նամակի 3-րդ գլխի աղոթքի վրա, որ ճանաչեմ նրան, Հիսուսին։ Հիանալի է, մենք բոլորս ամեն ենք ասում, եւ նրա հարության զորությունը, դե մենք բոլորս էլ ուզում ենք դա, եւ նրա չարչարանքների հաղորդակցությունը։ Եվ շատ ու շատ անգամներ եմ ասել Տիրոջ այս խոսքը կարդալիս. «Տեր, չեմ կարծում, որ կարող եմ ասել, թե ամբողջությամբ ցանկանում եմ հաղորդակից լինել քո չարչարանքներին։ Ես փորձում եմ ազնիվ լինել, եւ միգուցե հենց դա է Աստծո հետ իմ ունեցած հարաբերությունների ամենամեծ արդյունքներից մեկը։ Ես անկեղծ եմ ինքս ինձ եւ ուրիշների հետ։ Եվ ես ասացի, որ վստահ չեմ, թե կարող եմ լիովին ցանկանալ Տիրոջ չարչարանքներին հաղորդակից լինելուն, եւ Տերն էլ շատ համբերատար է ինձ հետ։ Նա ինձ չի ճնշել։ Բայց ես եկել եմ այն եզրակացության, որ որոշ բաներ մեզ տրվում են տառապանքի միջոցով։ Տառապանքը մեր մեջ կերտում է մի բան, որը ոչ մի այլ բան չի կարող անել։ Այն հող է պատրաստում աղբյուրի համար։ Հիշում եմ, երբ զինվորական ծառայության մեջ էի գտնվում, բրիտանական բանակում բուժակ էի, հիվանդապահ։ Պետք է հոգ տանեի վիրավոր եւ հիվանդ մարդկանց համար եւ իրականում ես կարող էի չափազանց օգտակար լինել իմ պարտականության մեջ, բայց այդ ժամանակ ինձ հնարավորություն չէր տրվում։ Բայց ինչևէ, շփվելով բրիտանացի իմ զինվոր ընկերների հետ, ես հասկացել էի, որ այն մարդիկ, ովքեր անցել են հատկապես դժվար իրավիճակներով ու միասին են եղել, թե խրամատներում, թե կրակոցների ժամանակ,
Նրանք կապված են միմյանց հետ ավելին քան մյուսները։ Նրանք կարող են տարբեր խառնվածքի մարդիկ լինել, հասարակության տարբեր խավերից, բայց այդպիսի բաների միջով անցնելը կապում էր նրանց։ Կարծում եմ Հիսուսն էլ է ուզում կապվել մեզ հետ։ Եվ երբ մենք նրա հետ ենք հաղթահարում, անցնում ինչ-որ դժվարություններ, մեր կապը չի կարող խզվել։ Ես չեմ ասում բարիգալուս տառապանքներին, բայց պատրաստ եմ դրան։ Ես չեմ փնտրում այն, չեմ վազում նրա ետևից, բայց շատ լավ հասկանում եմ, որ կան բաներ, որոնք Աստված իմ մեջ չի փոխի առանց տառապանքի։ Ես անցել եմ արտասուքի հովտով, Աստված բացել է աղբյուրը, ես այլևս այնտեղ չեմ, եթե այսօր լացեմ, դա սուկ չի լինի, այլ կարեկցանք։ Իսկ ինչ կասեք ձեր մասին։ Ցանկանայիք հանձնվել։ Դա սուրբ գրային է, դուք ստիպված չեք դա անել։ Դուք առանց դրա էլ կարող եք երկին գնալ։ Ուղղակի մի բան բաց կթողնեք այստեղ, երկրի վրա։ Դուք կարող եք ասել Պողոսի բառերը, որ ճանաչեմ նրան և նրա հարության զորությունը և նրա չարչարանքների հաղորդակցությունը։ Հետո հասկանում եք այն բաները, որ լինում են այդ կերպ, ուրիշ կերպ լինել չեն կարող։ Տարիներ շարունակ ասել եմ, որ Աստված իրեն հայտնող Աստված է, նա սիրում է իրեն հայտնել, սիրում է կիսվել, բայց վերջերս հասկացել եմ, որ Աստված ավելի խորը փափագ ունի, քան այդ։ Նա ցանկանում է մեզ հետ կիսել այն, ինչի միջով ինքն է անցնում, կիսել իր փորձառությունները։ Եվ երբ անցնում ես այդ ուղին, դու մի շատ թանկ և հիանալի բան ես ձեռք բերում։ Դու ավելի ես մոտենում Աստծուն, քան երբևէ։ Եվ Աստված հենց սա էլ ուզում է։ Նա հետաքրքրված չէ մեզ տանջելով, բայց հետաքրքրված է մեզնով, որ կիսի իր տառապանքն ու ցավը մեզ հետ։ Ես չեմ խոսում Հիսուսի խաչի վրա կրած տառապանքների մասին, դրանք եզակի էին։ Դա միայն նա կարող էր կրել։ Ես խոսում եմ Հիսուսի եկեղեցու հանդեպ ունեցած տառապանքներից։ Չեք կարծում, որ Հիսուսին երբեմն վշտացնում է այն, թե եկեղեցին ինչպես է գործում և պահում իրեն։ Մենք կարող ենք դատել, մատնացույց անել, մեղադրել և հավատացեք, ոչ ոք չի կարող դա ինձանից լավ անել, բայց սա չէ Աստծո ակնկալիքը։ Այլ կկիսես իմ խորը մտահոգությունն իմ հարսի մասին, ում այնքան շատ եմ սիրում։ Կարող եմ ինձ տանջող հարցերով քեզ հետ կիսվել։ Ահա թե երբ ես դու մտնում խորը ջրի մեջ։ Ես երբեք մակերեսային մարդ չեմ եղել։ Հոգնել եմ դրանից, դատարկ կրոնից, դատարկ դավանանքներից, որոնք արվում են Աստծուց հեռու և երբեք չեն իրագործվում։ Ես իսկապես հավատում եմ, որ Աստված ինձ հիմա այստեղ է ուղարկել, որպեսզի ձեզ որոշման առաջ կանգնեցնեմ։ I really believe God has sent me here at this time to confront you people. Ինչպես պետք է արտահայտեմ այս որոշումը։ How shall I express the decision? Lord, Տեր, կարևոր չէ, թե ինձանից ինչ կպահանջվի։ Իմ մեջ աղբյուր բացիր։ Ես չեմ ուզում լոկ եկեղեցի հաճախող լինել։ Տեր, ուզում եմ ուրախացնել քո սիրտը։ Ուզում եմ գոհ լինես ինձանից։ Ոչ թե իմ արածների համար, այլ ինձանից։ Ուզում եմ խորը հարաբերություն ունենալ քեզ հետ։ I want to share fellowship with you in the deep places. There's another interesting thing in that verse from Psalm. 84-րդ Սաղմոսի 6-րդ խոսքում եւս մեկ հետաքրքիր բան կա։ Ով արտասուքի հովտից անցնելով ջրհորի է վերածում այն, անձրևն էլ ավազաններն է լցնում։
For the latter rain, Անձրև բառի համար մի բառ կա, որն օգտագործվում է Սուրբ Հոգու վերջին հորդ անձրևների համար։ and it's interesting to me, it covers the Հավատացած եմ, որ սա հենց այն տեղն է, որ անձրևը թափվում է։ lowly places. Ինձ համար շատ հետաքրքիր է, այն լցնում է ավազանները։ Ամեն տեղ չի լցվում, այլ միայն լցնում է ավելի ցածր տեղերը, եւ ես դա նկատել եմ։ Երբ Աստծո հոգին շարժվում է, խոնարհն է օրհնվում։ Դրանք այն մարդիկ են, ովքեր հպարտ չեն բողոքում, ինքնաարդարացման մեջ չեն, պարզապես ասում են. «Ահա ես Տեր, ես ընդամենը մի ավազան եմ, լցրու How are we ինձ»։ doing? Brother John, would you come up and stand? Ես գրեթե վերջացրեցի, Ջոն եղբայր, չէիր գա եւ կանգնեիր մեզ հետ, այս մարդիկ քո գառներն են։